Ապրիլի 1-ից ոստիկանների մի մասի աշխատավարձը կբարձրանա գրեթե 100%-ով։ Կառավարությունը 3 չզեկուցվող նախագծով որոշեց ավելացնել Պարեկային ծառայության աշխատողների աշխատավարձերը։ Անցած տարի ճանապարհային ոստիկանության եւ Պարեկապահական ծառայությունների փոխարեն Պարեկային ծառայություններ դրվեց եւ որոշումը տարածվելու է հենց այս համակարգում աշխատողների վրա, որոնք ի դեպ այս տարվա հունվարից հատուկ դասընթացներ են անցնում։ Կառավարության որոշումը այդուհանդերձ մտահոգել է ընդդիմադիրների եւ իրավապաշտպանների մի մասին։ Ընտրություններից առաջ այսպիսի քայլը քաղաքական ենթատեքստ ունի։ Այսօր ազգային ժողովում ճեպազրույցների ժամանակ նկատեց Լուսավոր Հայաստան խմբակցությունից Գևոր Գորգիսյանը։ Հատկապես ընտրական պրոցեսների ընթացքում նրանց ենթադրում են պետք է լինելու ոստիկանությունների հավատարմությունը եւ հետո ցանկացած բռնապետական հակում ունեցող ռեժիմին միշտ պետք են հավատարիմ ոստիկաններ։ Բարձր եւ արժանապատիվ պետք է լինեն բոլորի աշխատավարձերը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաեր Զոհրաբյանի դիտարկումն է։ Ընդդիմադիր պատգամավորը սակայն շեշտում է, իշխանությունները այս դեպքում առանձնացնում են հենց ուժայիններին, ինչը ըստ նրա մի բան է նշանակում։ Փաշինյանի համար ոստիկաններն են հնարան լինելու ընտրական գործընթացում։ Երբ որ մենք ահազանգեր ենք ստանում տարբեր հիմնարկներում այլևս աշխատավարձերի հետ կապված մտահոգությունների մասին, այս ֆոնին գնալ ոստիկանների աշխատավարձերի բարձրացմանը, սա հստակ իմ կարծիքով մեսիջը հստակ ուղերձ է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այն ինստիտուտները, որոնք ապահովելու են, այսպես ասեմ, քարոզարշավային իր անվտանգությունը, այդ ինստիտուտների աշխատավարձերը բարձրացնել։ Դե գնում ենք հիմա ընտրությունների, կտեսնենք միակ հնարանը որն է։ Իմ քայլից Արտակ Մանուկյանի պատասխանն է քննադատներին։ Իշխանական պատգամավորի խոսքով կան առաջնահերթություններ։ Այնպես չի, որ պատահական մեկը մի օր քնից զարթնում է եւ որոշումը այս առաջնահերթությունը լինի։ Եվ դրա համար, որպեսզի այդ առաջնահերթությունները դուք հասկանաք, դրա համար պետք է միջնաժամկետ ծախսային ծրագրերի մասով եւ ասում եք այդ առաջնահերթությունը։ Ես տնտեսական չեմ հարցնում ձեզ հարցը, տնտեսական չեմ հարցնում, դուք ասում եք, ես կառավարության առաջնահերթը ոստիկանի աշխատավարձ բարձրացնել այս փուլում, քան օրինակ բժիշկների կամ բուժ աշխատողների կամ ուսուցիչների բոլորի աշխատավարձերի բարձրացման համար համապատասխան ֆոն ստեղծելը ես այո ցանկությունն եմ։ Այդուհանդերձ ցանկությունը մի բան է, իրականությունը այլ։ Անդիմադիրները արձանագրեցին՝ շտապ օգնություն ընկերության շուրջ 1000 աշխատակիցներ նախորդ ամսվա աշխատավարձը ուշացումով ստացան։ Ոչ թե ապրիլից, այլ միայն սեպտեմբերից ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը կբարձրանա ոչ թե 100, այլ 30-ից 50%-ով։ Մենք ունենք զինծառայողներ, ում աշխատավարձները ուշացում են ամսից ավել, մարդիկ աշխատավարձ չեն ստացել։ Պատերազմին մասնակցել են նաև ոստիկանները, իշխանության ներկայացուցիչներն էին ընդգծում իրենց խոսքում եւ ավելացնում. քաղաքական շահարկումներ անելը տեղ ինչ է։ Կարևոր է, որ այն մարդիկ, որոնք որ ներգրաված են հատկապես անվտանգային ոլորտներում, ստանան արդարացի աշխատավարձ։ Իսկ փրկարարները անդիմադիր պատգամավորների հարցադրումներին ավելացնում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը, թվարկելով ինչ ծառայգույն պայմաններում են նրանք աշխատել եւ աշխատում ամբողջ ընթացքում։ Վտանգելով իրենց կյանքը գնում են, կատարում են իրենց աշխատանքը եւ այդ համատության մեջ, եթե հասկանում ես, չի հլինում։ Իրավապաշտպանը եւս ընդգծում է, աշխատավարձի բարձրացումը միայն կարելի է ողջունել, սակայն չմոռանանք, երբ է այն տեղի ունենում, ինչ առաջնահերթությամբ, արդյոք սա հենց այն հրատապ ծախսն էր։ Այո, ցավոք սրտի բոլոր ժամանակներում են ուժայինների վրա հույսները դրել իշխանությունները, բայց եթե նախկինում դա, այսպես ասած, պարտադրանք էր, սպառնալիք էր, հիմա առաջարկվում է, թվում է, թե ամենաազնիվ տարբերակը 100%-ով աշխատավարձի բարձրացում։ Կառավարության որոշման համաձայն Պարեկային դասակների նոր ընդունվող մինչև 5 տարի աշխատանքային կամ զինծառայության ստաժով շարքային կրտսեր տեսուչների աշխատավարձը ներկայիս մոտ 190,000 դրամից կդառնա 320,000 դրամ։ Ոստիկանության լեյտենանտի կոչումով 2-ից 5 տարվա զինծառայության ստաժով Պարեկի ամսական աշխատավարձը կդառնա ամսական մոտ 400,000 դրամ, ներկայիս մոտ 200,000 դրամի փոխարեն։ Մեր պետությունը բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, բոլորին քիչ է վճարում, որպեսզի խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր։ Իսկ դու գողանում ես այդ խնայված միջոցները։ Սերմացու գողացող մկամպես։ Մենք ենք մեր սարերը ֆիլմից մեջ բերումներ սիրում է հաճախանել գործող իշխանությունը։ Հիմա էլ թիմի անդամներից ընդգծում են ոստիկանների աշխատավարձի բարձրացումը կնպաստի նաև համակարգում կոռուպցիոն ռիսկերի նվազմանը։
Այդուհանդերձ իրավապաշտպանն իրականապես անցը կոռուպցիոն այլ ռիսկեր է տեսնում ոստիկանների աշխատավարձի հենց այս պահին եւ հենց 100%-ով բարձրացնելու մեջ։ Նաեւ ձայների ապահովումը ընտրությունների ժամանակ բոլոր ժամանակներում այդ ձայները կարևոր են եղել, բանակի ձայնը, ոստիկանության ձայնը եւ մնացած պետական պաշտոնյաները, ադմինիստրատիվ ռեսուրս կոչվածը այստեղ է երևում, հա, փաստացի ձեզ չեն ստիպելու, ոստիկաններին չեն ստիպելու օրինակ գնալ բարեկամների պասպորտներ ընտանիքի անդամների բերել ու վազելով գնալ քվեարկել ինչ-որ մի կուսակցության համար, բայց փաստացի ստեղծում են իրավիճակ, որտեղ շնորհակալությունից ելնելով, կախվածությունից, պարտավորություններ զգալով, այ մարդիկ գնալու են այդպիսի քայլերի։